Ավստրիայում երորյա սուգ է հայտարարվել։ Երկիրը, որ համեմատաբար պաշտպանված էր Եվրոպայում վերջին տարիներին մոլեգնող ահաբեկչական ալիքից, իսլամիստական հարձակման թիրախ է դարձել։ Ահաբեկիչները կրակ են բացել մայրաքաղաք Վիեննայի պատմական կենտրոնի միաժամանակ 6 փողոցում։ Առաջին կրակոցները հնչել են սինագոգի մոտ, հետո հրաձգություն է եղել ևս 5 վայրում։ Հանդիսատեսը խուճապահար լքել է օպերայի բազմամարդ դահլիճը, իսկ այս տեսանյութում ահաբեկչության պահին նվագախումբը չի լռում։ Իհարկե, հանդիսատեսին մատների վրա կարելի է հաշվել։ Կրակոցները սկսվել են երկու շաբթի, Երևանի ժամանակով 23-ին, կորոնակարանտինի ուժի մեջ մտնելուց մի քանի ժամ առաջ։ Ահաբեկիչներից մեկին ոստիկանները սպանել են, նա զինված է եղել ինքնաձիգով, ունեցել է մահապարտի գոտի, որն ինչպես հետո է պարզվել, կեղծ է։ Իրավապահները պայթեցրել են նրա տան դուռը, խուզարկել։ 20-ամյա ահաբեկիչը իսլամական պետության համակիր էր քրեական անցյալով։ Նա ավստրիայի քաղաքացի էր հյուսիս մակեդոնական ծագումով։ 2019 թվականին մոտ 2 տարով ազատազրկվել էր Սիրիա գնալու և իսլամիստ ծայրահեղականներին միանալու փորձի համար։ Դեկտեմբերին ազատ էր արձակվել։ Ավստրիական ոստիկանությունը որոնում է նրա ենթադրյալ հանցակիցներին։ Երկրի կանցլեր Սեբաստիան Կուրցը շնորհակալ է իրավապահ կառույցներին, իրենց կյանքը վտանգելով երկրի անվտանգությունն ապահովելու համար։ Գիշերվա ահաբեկչությունը Սեբաստիան Կուրցը անվանել է հարձակում ժողովրդավարության դեմ, պայքար քաղաքակրթության և բարբարոսության միջև։ Մի բան պետք է պարզ լինի, սա կոնֆլիկտ չէ քրիստոնյաների և մահմեդականների կամ ավստրիացիների և միգրանտների միջև։ Ոչ, սա պայքար է խաղաղությանը հավատացող մեծ թվով մարդկանց և պատերազմ ցանկացողների միջև։ Սա պայքար է քաղաքակրթության և բարբարոսության միջև, և մենք այս պայքարը մղելու ենք ամենայն վճռականությամբ։ Չնայած իրավապահները դեռ դժվարանում են ասել, թե արդյոք հարձակման նշանակետը սինագոգն է եղել, Ավստրիայի նախկին արտգործնախարարը կարծում է, ահաբեկչական հարձակումը նախև առաջ ուղված էր հրեական կենտրոնին։ Թիրախավորվել է Վիեննայի սինագոգը, որը բավականին լավ էր հսկվում։ Այն ահաբեկչական գործողությունների թիրախ էր դարձել նաև 1980-ականներին։ Ճիշտ է, դեռ վաղ է դրդապատճառների մասին խոսել, բայց պատահական չէ, որ հրեական տաճարն էր նրանց առաջին նշանակետը։ Կարին Կնայսլը պատահական չի համարում նաև, որ ահաբեկչությունը եղել է լոկդաունից ժամեր առաջ։ Նրա բարերով դա միայնակ գայլի գործողություն չէ, այլ մանրակրկիտ ծրագրված հարձակում։ Մեր աղոթքները Ավստրիայի ժողովրդի հետ են, Թվիթերում գրել է Հայաստանի վարչապետը։ Նիկոլ Փաշինյանը հիշեցրել է, որ Լեռնային Ղարաբաղն արդեն մեկ ամսից ավելի է պայքարում է ադրբեջանա-թուրքական ահաբեկչական տանդեմի դեմ, ու ասել, որ կիսում է Ավստրիայի ժողովրդի վիշտը։ Վիեննայի ահաբեկչությանն արձագանքել են Ֆրանսիայի, Գերմանիայի, Ռուսաստանի ղեկավարները, նաև թեժ մրցապայքարի մեջ գտնվող ԱՄՆ նախագահի թեկնածուներ Դոնալդ Թրամփն ու Ջո Բայդենը։ Նրանք բոլորը համերաշխություն են հայտնել Ավստրիային իսլամական ահաբեկչության դեմ պայքարում։ Ավստրիային զորակցություն հայտնող առաջին պետությունների շարքում է նաև Արցախի դեմ ահաբեկչական պատերազմ սանձազերծած Ֆրանսիայում իր գորշ գայլերին բաց թողած Թուրքիան։ Այդ երկրի արտգործնախարարությունը հայտարարել է, թե խստորեն դատապարտում է ահաբեկչությունը ու ավելացրել. Թուրքիան մի երկիր է, որ տասնամյակներ շարունակ բախվում է ահաբեկչության տարբեր դրսևորումների։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։